Благодарение Богу. Аллилуйя. Шнаракалюцун мерасцун. Glory to our Lord. Bolor lezunere, bolor azgere, tok parabane nran, vor arjaniye, bolor parabanutyan. Vor arjaniye, bolor parkeri. Menak inka arjaniye, vor bolor ushadrutyuna, lini ira vra. Menak inkna, vor arjaniye antunelu, yerkrpagutyun. Inkna tsyanapara. Ինքն է լույսը, ինքն է ճշմարտությունը, ուրիշը չկա։ Այդ է մեր հզոր եւ փառավոր Աստվածն, մեր Հիսուս Քրիստոսն է։ Բոլոր փառքը իրան։ Այս հնարավորության համար շնորհակալ ենք մեր Աստծուն, ոչ թե որ մեզ ցույց տանք, ոչ թե որ մեզ ուշադրությունը գրավենք, այլ ցույց տանք իրան, փառավորենք իրան, պատմենք իր մասին։ Եվ վկայենք ինչքան մեծ է եւ ինչքան ողորմած է մեր Տեր։ Իմ անուն Արտյոմ է եւ ես հայ եմ եւ փառք եմ Աստծուն տալիս, որ ես հայ եմ։ Ծնվել եմ Կիրովական քաղաքի մեջ եւ մոտ մի 10 տարի առաջ ողորմած եւ մեծ Տերը փրկել է իմ կյանքը, հպվել է ինձ։ Եկեղեցի չեմ գնացել, ոչ մեկին ինձ չի քարոզել։ Մի օր տունն է եւ Սուրբ Օքին ինձ հպվեց եւ ցույց տվեց իմ կորած վիճակը, իմ մեղքերս իմ աչքեր առաջ բերեց եւ ես սկսեցի լացել եւ խնդրեմ իրանից ներողություն։ Եվ այդ օրվանից հետո կյանքը սկսեց փոխվելը, արմատային ձևով սկսեց փոխվելը։ Տեր Աստված սկսեց ինձ կանչի եւ քաշի դեպի իրան, կանչեց ինձ խավարից։ Ես առաջ ագրեսիվ տղա եմ, ես մարդկանց խփում եի, ծեծում եի, ես թալանում եի մարդկանց դուրսը, ես գող եի, ես շնացող եի, ես եսասեր, եսակենտրոն, հպարտ մեկն եի։ Բայց փառավոր Տերը փոխելեց իմ կյանքը, իմ սրտի վրա խաղաղություն եկավ, ինձ ազատություն տվեց ամեն մեղքերի կապանքներից, ինձ հաղթություն տվեց։ Ես փորձում եմ բոքսի միջոցով հայտնի դառնա եւ շատ փող վաստակեի։ Եվ ինչ որ մասնապես հաջողվել է եւ ուզում եմ պրոֆեսիոնալ բոքս տեղափոխվեի, եւ առաջի կռիվ առաջի բոյս ես կրվեցի եւ ասեցի Աստծուն, որ ես պետքա ծոմ պահեմ, մինչեւ դու ինձ հաղթություն չտաս։ Եվ մի օր ինձ Տերը բացեց, հայտնություն եկա, որ հաղթությունը ինքը արդեն առել է ինձ համար եւ այդ հաղթությունը խաչի մոտ է։ Հալելույա։ Եվ ինձ հասկացրեց, որ ինձ պետք չի հաղթություն փնտրեմ այս աշխարհի մեջ, որովհետեւ հաղթությունը մենակ Քրիստոսի մեջ է։ Հաղթությունը մեղքի վրա, հաղթությունը սատանայի վրա եւ այս աշխարհի փոխցություններից, այս աշխարհի սուտից, այս աշխարհի ոգու վրա հզոր Տեր Աստված տալիս է հաղթություն, որովհետև ինքը արյունաթափել եւ ինքը տրվել է, իրան տվել է մեզ համար, մահացել է եւ երրորդ օրը հարություն է առել։ Փառք իրան, Աստված կենդանի է եւ փոխված կյանքերը մարդկանց, իրանց ապաշխարությունը, իրանց ճշմարտության մեջ քայլելը, իրանց ազատությունը, չարից դա վկայությունը, որ Տերը կենդանի է, որ Աստվածաշունչը, բոլոր Աստվածաշունչը լրիվ ճշմարտություն է, ինչ որ ստեղ գրած է, ինչ որ ստեղ կա, աբսոլյուտն ճշմարտությունը եւ վկայումը իր մասին, իր փառքի համար։ Հալելույա։ Այս վիդեոն դրդված եմ Սուրբ Հոգով, հավատում եմ, որ Սուրբ Հոգին ինձ դրդեց այս վիդեոն անեմ, եւ ով որ ունի ականջ թող լսի, ամեն ինչ ստուգեք, ինչ որ ասում եմ, Աստուծո խոսքին համապատասխան, եւ ստուգեք իմ հոգին, ինչ հոգուց եմ ես ասում։ Այս մի հատ հեշտ բան չի, որ ասես, բայց
ազգում են որ պետքա, որովհետև կարիք կա որ մարդիկ լսեն։ Եվ խնդրում եմ եւ աղաչում եմ Աստծուց, որ ամեն մեկ ականջ ունենա լսի, ոչ թե ինչ որ ես եմ ասում, այլ ինչ որ Տերը կուզենա ասի եւ իր խոսքը եւ իր հոգին։ Որովհետև մենք ոչինչ չենք, մենք ոչ մի բարի բան չենք կարա տանք եւ մեզանից ոչ մի բարի բան չի կարա դուրս գա, եթե դա չկա Աստծուց իր որդու միջոցով, իր Սուրբ Հոգով։ Մենք կորած ենք։ Նորից եւ նորից թող մեր Աստված հիշացնի մեզ եւ մենք չմոռանանք, որ ինչքան չնչի եւ ինչքան աբսոլյուտնի ոչինչություն ենք առանց իրա, եւ ինչքան իրա ողորմության կարիք ունենք ամեն ժամանակ, ամեն գործի մեջ, ամեն քարոզի падգամի մեջ, որ ինչքան ենք մենք կախված իրանից։ Եթե մեկ այսօր լսում է ինձ, եւ դու քո սրտի մեջ չունես Տիրոջը, եւ դու խաղաղություն չունես Աստծո մեջ, Աստծո հետ, իմացի, որ դա քեզ հասանելի է, դա քեզ հասանելի է, բայց մի հատ կարևոր պայման կա, որը անտեսելով դու չես կարա ունենաս այդ խաղաղությունը, այդ պայմանը Տերն է ասում, ոչ թե ես, եւ այդ պայմանը ապաշխարությունը, ապաշխարություն չի նշանակում մենակ զղջած քո մեղքերի համար եւ շարունակ ես ապրել քո հին կյանքի նման, ապաշխարելը դա որոշում է, հստակ որոշում ես կայացնում, հետ դառնալ, շրջադանց առնես, հետ դառնաս քո հին ճանապարհներից եւ հնազանդվես Հիսուսի տիրությունը, որ ինքը տերի քո կյանքի մեջ, որ ոչ թե մենակ բերանով եւ շուրթերով իրանասես Տեր, այլ իրականության մեջ ինքը լինի Տեր քո կյանքի մեջ։ Եթե մարդը երբեք նման ապաշխարություն չի առել, եթե իր մեղքերից հետ չի դարել, իր հին ճանապարհներից, եթե իր կյանքի մեջ, եթե քո կյանքի մեջ ռադիկալ փոփոխություն չի եղել, ուրեմն դու քրիստոնյա չես, դու գնում ես դեպի կորուստ, եւ քեզ աղաչում են, որ հետ դառնաս։ Եթե դու որոշում կայացնես հետ դառնաս Աստծո ողորմության, ապաշխարես, Աստված անպայման կպատասխանի եւ քո կյանքի մեջ կգա։ Իրականության մեջ ավետարանի արքայության ավետարանը բնակվում է սրա մեջ։ Շատ կարևոր է, որ մարդը լսի ոչ թե մենակ ավետարան, ավետարան նշանակում է բարի լույս, այլ արքայության ավետարանը։ Ինչ է նշանակում արքայություն։ Արքայություն նշանակում է, որ կա արքա եւ կա Տեր, եւ Աստծո նպատակը վերցնի մարդկությունը իր տիրության տակ, ինքը նպատակ ունի Տերի այս աշխարի վրա, կուզենա մարդը, չի ուզենա, ինքը տիրելու է, եւ իհարկե հոժար մենակ սրտով մարդը կարա մտնի, որովհետեւ Աստված չի ստիպում եւ ինքը դիկտատոր չի, որ ստիպի մարդուն դեպի իրա գա, բայց դա պայման է, պահանջ Աստծուց, եւ առաջի արձագանքը մարդու Աստծու հանդեպ, որ լինի իր մեջ, իր արքայության մեջ, դա ապաշխարություն է։ Եթե դու նայեք նոր կտակարանը, Տեր Աստված իր ծառայությունը սկսում է հետևյալ խոսքերով, առաջի խոսքը, որ իր բերանից դուս է եկել, դա չի եղել հավատացեք, այլ եղել է ապաշխարեք, այսինքն հետ դարձեք ձեր մեղքերից, այսինքն հնազանդվեք Տիրոջը, եւ հնարավոր չի համ ապրես մեղքի համար, համ ապրես Աստծո համար։ Եթե ապրում ես մեղքի համար, դու մեռած ես Աստծո համար, եթե ապրում ես Աստծո համար, պետք է լինես մեղքի համար։ Հալելույա, հալելույա։ Եվ այսօր, շատ մարդիկ եւ շատ ուսուցիչներ եւ սո կոչված մարգարաներ փորձում են մարդկանց նոր մարդկանց հաճեցնող ավետարան քարոզել, եւ հավատում են, որ սա Աստծուց է, որի զգուշացնեմ մարդկանց, եւ ասեմ, որ կամենակ մի ավետարան, սիրելի ժողովուրդ, կամենակ մի ավետարան, եւ դա Քրիստոսի ավետարանն է։ Ամեն մարդ, որ ես
Ավետարանով չի փրկված, այլ ուրիշ մարդու արտաբերված ավետարանով ուզում փորձի փրկվել։ Ինքը գնում է դեպի կորուստ, ինքը գնում է դեպի դժոխք։ Կամենակ մի հատ ավետարան։ Եվ դա Հիսուս Քրիստոսի ավետարանն է։ Դա իմ ավետարանը չի եւ հայ առաքելական եկեղեցու ավետարանը չի եւ դա բողոքական եկեղեցու ավետարանը չի եւ դա կաթողիկների ավետարանը չի։ Դա Հիսուս Քրիստոսի ավետարանն է։ Եվ կա ուրիշ ավետարան, եւ կա ուրիշ Քրիստոս, որը նոր կտակարանի Հիսուսը չի եւ նոր կտակարանի ավետարանը չի, եւ ամեն ուրիշ ավետարան անեսկի տակը։ Եթե բացեք Գաղատացի թուղթը նոր կտակարանում, Պողոս Առաքյալն ասում է, որ եթե դուք ամեն ուրիշ ավետարանը, դա անեսկի տակը։ Եթե դուք ընդունել եք ուրիշ բան, ոչ թե այն ավետարան, որ քարոզում են առաքյալները, այդ ավետարանը անեսկի տակ է։ Եթե բացեք նոր կտակարանը, երկրորդ Կորինթիացի նամակը, Կորինթիացի, եթե սխալ եմ ասում, կներեք ինձ, երկրորդ Կորինթիացի նամակը, 11 գլուխ, երկրորդ, երրորդ եւ չորրորդ խոսքը, ստեղ Պողոս Առաքյալը խոսում է նրա մասին, որ հնարավոր է, որ Սատանան հավատացյալ ժողովրդին շեղի, եւ հնարավոր է, որ մարդիկ հավատան ուրիշ ավետարանին, եւ ինքը ասում է, եթե մեկը ուրիշ գա եւ քարոզի ձեզ, ուրիշ Հիսուս, որին մենք ձեզ չեն քարոզե, եվ դուք ստանաք ուրիշ հոգի, որը դու չեք ստացել, եւ ուրիշ ավետարան, դուք այդ մարդկանց նորմալ ձևով ոնց որ կընդունեիք, դուք իրանց ոնց որ հաճելի ձևով կընդունեիք, եւ ինքը զգուշացնում է, որ եկեղեցին չընդունի ուրիշ ավետարան, ուրիշ ավետարան։ Ես խնդրում եմ, որ Աստված օգնի իր մեզ եւ օգնի իր քեզ անկեղծ գտնվես եւ ընդունես այն, ինչ որ ինքը կուզենա ասի։ Ուզում եմ ասեմ, որ հայ ազգը ինքը քրիստոնյա ազգ չի։ Հայ ազգը հետանոս ազգը, որը գնում է դեպի կորուստի, եւ ինքը անչափ մեծ ողորմության կարիք ունի Աստծո։ Ես ինքս ինձ համարում եի քրիստոնյա մինչև Տիրոջը ճանաչելը, եւ իմ վզից վրա խաչ կար, եւ ես գնում էի տաճար եւ խաչակնկվում էի եւ դոշիս խփում էի, մտածում էի, որ ես առաջի քրիստոնյա եմ, բայց ես ապրում էի հեթանոս կյանքի կյանքով, ես գնում էի դեպի կորուստ, ես սատանային էի ծառայում, ես Աստուծո թշնամի, ես ավետարանին չէի հնազանդվում, եւ եթե Աստված իմ, եթե ես մահանայի չճանաչելով իրան, ես հաստատ գիտեմ, որ ես դժողք եի գնալու, եւ նման ապագա սպասում է ամեն մեկին, ով որ իրական սրտանց չապաշխարի եւ Տիրոջը չդառնա։ Ընդունված է համարել, որ հայ ազգը առաջի քրիստոնյա ազգը, բայց եկեք Տիրոջ խոսքի լույսով մի հատ անցկացնենք այդ հարցը, որովհետեւ ստեղ է հայելին, ստեղ է լույսը, որ բացահայտում ամեն խավար, ամեն մոլորություն, ամեն տգետություն մարդկանց։ Ընդունված է հավատալով, որ երրորդ դարում հայ ազգը ընդունել է քրիստոնյությունը որպես պետական կրոն։ Հիմա ինչ է կատարվել երրորդ դարում, ոչ մեկս հաստատ չեն կարա ասենք։ Իհարկե կա պատմություն, կա ինչ-որ գրված փաստեր փոխանցված մեզ, բայց մենք հաստատ չեն կարա ասենք, ինչքան մարդա երրորդ դարում ընդունել Քրիստոսին, ինչքան ուղակի ձևական են ընդունել։ Բացառված չի, որ իսկական մարդիկ եղել են, որոր, ես հավատում եմ դրան, ընդունել են Քրիստոսին, մարդիկ եղել են, որ մերժել են, բայց խնդրում եմ ուշադրությունը դարձրենք այս փաստի վրա։ Մենակ ընդունելով պետական կրոն, դա ազգը քրիստոնյություն չի դարձնում։ Ինչու? Օրինակ բերեմ, եթե ասենք այսօր, օրինակ, Պալեստինան, որը
ասենք կամ Պակիստան, որը մուսուլման երկիր է։ Օրինակ ասենք, եթե այսօր Պակիստանը ընդունի, որ մենք քրիստոնեական երկիր ենք, այսինքն դոկումենտների մեջ օֆիցիալ ձևով գրեն, ընդունեն, որ իրանք քրիստոնյա են։ Ինչ է նշանակում։ Մյուս օրը ամեն Պակիստանում ամեն մեկը արթնանալու է քրիստոնյա։ Իհարկե ոչ։ Մենա քրիստոնեությունը որպես պետական կրոն ընդունելով ազգը քրիստոնյա չի դառնում, որովհետև քրիստոնեությունը դա անձնական հարց է, դա սիրտ սրտի հարց է։ Երբ որ մարդու սիրտը դառնում է դեպի Տեր, երբ որ մարդը վերստին ծնվում է, առանց վերստին ծնվելով մարդը չի կարող ոչ տեսնի, ոչ մտնի Աստծո արքայությունը։ Դրա մասին գրված է Հովանես ավետարանի մեջ 4-րդ գլխում։ Ոչ մեկ չի կարա տեսնի եւ մտնի Աստծո արքայություն, եթե վերեստին չծնվի։ Վերեստին ծնունդը նշանակում Աստված քեզ նոր սիրտ է տալիս, նշանակում է մեռելներից, մեղքի մեջ մեռած վիճակից դու կենթանանում ես, Աստված քեզ հոգին է իր տալիս, դու սկսում ես ապրել իր կյանքով, նոր ճանապարներով, նոր մտածելակերպով։ Եթե դա քո կյանքի մեջ չի կատարվել, դու քրիստոնյա չես, դու գնում ես դեպի կորուստ։ Հովանես ավետարանի մեջ գրած է, որ նա, որ ունի Աստծո որդին, ունի կյանք, նա, որ չունի, չի հավատում, չի ընդունում Աստծուն, նա կյանք չունի, եւ Աստծո բարկությունը նրա վրա է։ Այսօր Աստծո բարկությունը հայ ժողովրդի վրա է, հայ ազգի վրա է։ Այսօր հայ ազգը մեծամասնությամբ, իհարկե կան բացառություններ, Փառք Աստծուն, հայ ազգի մեջ կան մարդիկ, որոնք սրտան ստիրոջ ընդունել են, դեպի իրան են դառել եւ վերեստին ծնվել են եւ Աստծո զավակներ են եւ Աստծո որդիներն են։ Բայց մեծամասնությունը իրանք Աստծո որդիներ չեն եւ իրանք քրիստոնյա չեն, եւ հայ ազգը գնում է դեպի կորուստ, եթե իրանք հետ չդառնան, եթե չապաշխարեն։ Հայ ազգը այսօր չի ծառայում Հիսուս Քրիստոսին, հայ ազգի հայրը այսօր Սատանանն է, որովհետև իրանք իր ցանկություններն են կատարում։ Տեր Հիսուսը հրեա ժողովրդին իր ժամանակներում, որոնք գնում էին սինագոգ եւ փորձում էին բարեպաշտ կյանքով ապրեին, աստվածապաշտ կյանքով ապրեին եւ կարգին նորմալ լինեն, իրանց Տերը դիմում է եւ ասում է, որ ձեր հայրը Սատանան է եւ դուք ուզում եք կատարեք իր ցանկությունները։ Եվ իհարկե իրանց դա բարկացրեց, իրանց ջղայնացրեց, ո՞նց է մեր հայրը Սատանը, ի՞նչ ես խոսում, Ավրամն է մեր հայրը, մենք գնում ենք սինագոգ, ես ենք անում, են ենք անում, բայց Տեր Աստված երբեք սուտ չի խոսում։ Երբ որ ինքը մի բան ասում է, ինքը դա կատարյալ ճշմարտություն է, այդ ժողովուրդը հնազանդ չեն Աստծուն, տիրոջ խոսք իրանց մեջ չէր ապրում, իրանք չեն ապրում իր կամքով։ Եվ նույնն էլ այսօր միլիոն եւ միլիոն հայերը, իրանք ծառայում են Սատանային, իրանք գնում են դեպի կորուստ, եւ մի հատ հույս կա, որ ապաշխարեն եւ հետ դառնան իրական ավետարանին, այն ավետարանին, որ փոխում է, որ իրանք հնազանդվեն տիրոջ կանչին, որ մահանան մեղքի համար եւ ապրեն Աստծո համար։ Եվ կան Սատանայի ծառայողները այսօր, կան մարդիկ, որ օգնում են հայ ազգին իրանց սուտ քրիստոնեության մեջ մնալը, եւ մի հատ մարդկանց մեկերից մեկն է, որ օգնում է, իր անունը Արտուր Սիմոնյանը։ Ես կուզենամ զգուշացնեմ մարդկանց, ես շուտվանից լավ որ զգուշացրել եմ մարդկանց, որ չգնան կյանքի խոսք եկեղեցին, եւ շարունակելու եմ զգուշացնել եւ հանդիմանել, որովհետեւ այդ իրավունքը տալիս է Տերը, այդ իշխանությունը տալիս է Աստված, որ մենք հանդիմանենք սիրո մեջ, հեզության մեջ, հոգուս դրթված, ճիշտ մոտիվներով, շարժարիտներով, բայց հանդիմանենք, պաշտպանելով իր ճշմարտությունը, մենք այդ իրավունք ունենք, եւ ես պետքա խոսեմ, ես եւ հիմք ունեմ հանդիմանելու այդ մարդուն։ Արտուր Սիմոնյանը Աստծո ծառայող չի,
Արտուր Սիմոնյանը ինքը մարդ հաճեցնող մեկն է։ Ինքը չի քարոզում Քրիստոսի ավետարանը։ Ինքը չի քարոզում այն ավետարանը, որի համար առաքյալները մահանում էին, հալածվում էին, որի համար առաքյալներին կտոր-կտոր էին անում։ Մի հատ ահավոր հալածանքների էին ուղարկում իրանց վրա։ Ինքը քարոզում է մի հատ ավետարան, որը հաճելի է մարդու մարմնավորականջին։ Այդ ո՞րն է այդ ավետարան։ Այդ ավետարանն ասում է, որ Աստված քեզ սիրում է, քո համար շատ մեծ պլան ունի, ինքը շատ մեծ կատարյալ պլան քեզ համար ունի, և նշում են մենակ հատուկ Աստծու բնավորության հատկանիշները, որը իրական ավետարանի մեջ է։ Իրանք խոսում են, որ Տերը շատ բարի է, որը ճշմարտությունը 100%։ Իրանք ասում են, որ Աստված քեզ սիրում է, որը 100% տենց է։ Իրանք խոսում են, որ Աստված շատ ողորմած է, շատ օրթնյալ է, ինքը ուզում է օրթնի, որը տենց է։ Բայց պրոբլեմը նրա մեջ է, որ իրանք չեն ուզում խոսան մյուս իրաբնավորության գծերի մասին և մյուս պատվիրանների մասին։ Իրանք վախում են դրա մասին խոսան։ Որն է դա։ Մնացած իրաբնավորություն նրա մեջ է, որ Աստված Սուրբ Աստված է։ Եվ չնայած, որ ինքը ողորմած է և բարի է, ինքը երբեք կոմպրոմիսի, փոխզիջման չի գնալու մեղքի հետ, որից մարդը չի հրաժարվել։ Եվ ինքը դատելու է։ Արտուր Սիմոնյանը կյանքի խոսքի եկեղեցին և նման խարիզմատ եկեղեցիները, ոչ թե մենակ խարիզմատ իհարկե, բայց մեծամասնությունը խարիզմատ եկեղեցիներն են, սիրում են խոսան մենակ սիրո մասին, մենակ լավ կողմերի մասին։ Իրանք չեն սիրում խոսել նրա մասին, որ Աստված դատում է մեղքը։ Եթե անգամ մեղքի մասին խոսան, շատ սենց թեթևակի, շատ սենց մակերեսո են, խորը, ռադիկալ մոտեցում չկա մեղքի հանդեպ։ Իրանք չեն սիրում խոսան Աստծո վախի մասին, որ Աստված մաշող կրակ է։ Եվ դա նույն ձևի նուր կտակարանում գրած է, կարակ ստուգեք նայեք, գրած է, որ Աստված մաշող կրակ է, և ահավոր է ընկնել Աստծո ձեռքերի մեջ։ Աստված ահավոր է, ինքը ոչնչացնում է, ինքը սպանում է, ինքը ժողովուրդներ և ազգեր ոչնչացրել է և իր դատաստանները ուղարկել է մեզ համար օրինակ, որ մենք չմոռանանք իր մոտեցումը մեղքի հանդեպ։ Իրանք այս բաները չեն սիրում նշել։ Եվ նման ծառայողները, սոկոչված, չակերտավոր ծառայողները, իրականության մեջ օգնում են ազգին, որ գնա դեպի դժոխք։ Այս պատերազմը, որ կատարվել էր Ադրբեջանի հետ, իրանք փոխանակ ջահել երեխեքին ասեն, որ մի գնացեք այդ պատերազմին, ընդհանրապես նաբարոտ ոնց որ պատճերշկա են տալիս։ Աստված մեզ հետ է, մենք գնալու ենք, ոչնչացնելու ենք, կրելու ենք, Աստված մեր Աստվածն է։ Եվ ինչ կատարվեց, ինչ կատարվեց, ուր են այդ տղեկը, ուր է հաղթությունը հայազգի։ Իրանք նման են Սուրբ Մարգարյաների նման, հին կտակարանի մեջ Սուրբ Մարգարյաներ կա։ Կար մի հատ սուրբ, իրական սուրբ և նվիրված Աստծո Մարգարյա, իրանը Երեմիա էր։ Եվ իր ժամանակում նենց արևում, որ ինքը մենակ մի հոգին էր, որ ճշմարտություն էր մարդկանց, իր ազգին խոսում։ Եվ կային շատ Սուրբ Մարգարյաներ, և իրանց քարոզները, իրանց պատգամները շատ տարբերվում էր։ Երեմիան կանչում էր իր ազգին, ասում եք, հետ դարձեք, ապաշխարեք, ընդունեք Աստծուն, ձեր ծուր ճանապարհները թողեք, մի հավատացեք Սուրբ Մարգարյաներին, մի հավատացեք նրանք, որ ասում են ստեղ Աստուծա ճարն է, մի հավատացեք, հեր դարեք։ Եվ իրան քարկոծում էին, թքում էին իր երեսին, բանտ էին նստացնում, բայց փառքը զոր Աստծուն, ինքը պահում էր իր ծառային, և ինքը ամոթի մեջ չէր մնում, և ինքը պաշտպանում էր Երեմիային։ Երեմիայի վերջը փառավոր վերջ ա եղել, ես համոզված եմ։ Իսկ մյուս Սուրբ Մարգարյաները, Սուրբ Աստծո ծառաները, իրանք խոսում են լավ բաներ իր ազգին։ Աստված մեր Աստվածն է, ուր է գնանք, ամեն մենք հաղթելու ենք,
Նավա խոդանասորին գլուխը կոտրելու ենք, տենց նմար բաներ էին ասում։ Եվ իհարկե Երեմյան դեմ էր այդ մարդկաներին, եւ իրանց դեմ էր խոսում։ Եվ նույն վիճակը այսօրվա վիճակն է։ Այսօր էլ փառք, փառք Տեր Աստծուն, ես գիտեմ, որ անկեղծ եւ նվիրված ծառաներ կան, որը ճշմարտությունն են քարոզում, որը մաքուր ավետարանն են մարդկանց քարոզում, բայց այդ մարդիկ շատ քիչ են։ Իրանց չեն սիրում լսեն, իրանք հայտնի չեն, իրանց մասին շատ տեղեր չես լսի, իրանց համարում են կրոնավոր, շատ խիստ, շատ մի կողմանի, բայց իրականության մեջ իրանք նվիրված են ասում, և փառք Տիրոջը դրա համար։ Եվ այսօրն էլ, այսօր նույն բանն է կատարվում, նույն բանը, նման ուսուցիչներ, որպես Արտուր Սիմոնյանի նման, Լեոնիդ Մալկովի նման, Բենի Հինի նման, Քենեթ Կոպլենդ, Գլորիա Կոպլենդ, Ջոս Մայեր, Նիկ Վույվովիչ, էլ ովքեր նույն շարքում, Ջոն Բիվեր, Իրակինա և նման քարոզիչներ, իրանք քարոզում են մարդու ականջի դուրեկան ավետարանը, որի մեջ ռադիկալ մոտեցում չկա մեղքի հանդեպ, որի մեջ Աստծո բարկություն, Աստծո դատաստարաններ, Աստծո վախը չկա։ Եվ եթե դուք քննեք և տեսնեք այդ ավետարանի պտուղը և այդ մարդկանց կյանքի պտուղը, իրանց պտուղներով կարանք ճանաչենք ով է ում ներկայացնում, Տեր Հիսուսն ասեց իրանց պտուղներով կճանաչեք իրանց։ Եվ ես ինքս անձամբ տեսել եմ և անգամ եղել եմ կյանքի խոսքի եկեղեցու մեջ, Լոս Անջելոսի մեջ, որը նույն ուղությունը, նույն ավետարանն են իրանք քարոզում, որի գլխավոր մեկերից մեկն է, էդ Լեոնիդ Մալկովն է։ Եվ ես տեսել եմ մարդիկ ինչ կյանքով են ապրում, երբ որ եկեղեցից դուրս են գալիս, իրանք փոխվում են, իրանց քրիստոնեությունը վերջանում է, երբ որ իրանք եկեղեցի շենքից դուրս են գալիս, շարունակում են ապրել բոլոր մարդկանց նման, իրանք աշխարհի մարդկանցից չեն տարբերվում, նույն ձևի խոսում, նույն ձևի փապագում են հարուստ դառնան, լավ գործ ունենան, հենց սկսես խոսես գործի փողի մասին, իրանք տոշնի ձևով, տոշնի, ոնց որ հեթանոսը, ոնց որ Աստու թշնամին կխոսա, որ կարևորը լավ գործ ունենաս, լավ փող ստանաս, քո նպատակներին հասնես, երջանիկ լինես, և այլը, և այլը, և այլը։ Ես ինքս խոսացել եմ Լեոնիդ Մալկովի հետ մի հատ հարցի շուրջ, փորձել եմ հանդիմանել, և ինքը թողեց մի հատ սենց ոնց որ պարզ դարավ ինձ համար, որ ինքուզ մեր ասեր հետևյալը, որ ով ես դու, որ ինձ սովորացնես, ով ես դու, որ ինձ մի բան ասես։ Եվ դուք ամոթ եք բերում Աստծուն, դուք Աստծուն անունը քցում եք, և ես խնդրում եմ, որ դուք ապաշխարեք, ես խնդրում եմ, ես կուզենայի, որ Արտուր Սիմոնյանը ապաշխարի, որ նման ծառայողները, Լեոնիդ Մալկովը ապաշխարի, որ դուք չմոլորացնեք մարդկանց, որ դու մարդկանց մասին, դատաստանների մասին խոսակ։ Հիսուսը հնենց հավատում էր դատաստաններին, որ ինքը ենքամ էր հավատում Աստու դատաստաններին, որ ինքը մահացավ, որ մեզ ազատի Աստու դատաստաններից։ Դուք հետևում եք մարդկանց քանակի հետևին, ինչքամ շատ մարդիկ լինեն ձեր եկեղեցու մեջ, ենքամ ձեզ օգուտ, ենքամ դուք կարաք պարծենակ և ասեք նայեք, Աստված մեր մեջա, մարդիկ փրկվում են, էդի նշանա, որ Տերը գործում ա, որ մենք իրա ծառաներ ենք, բայց դա շատ թեթևակի մոտեցումը, մարդ, որ ունի սուր աշք, հոգևոր աշք, ինքը միանգամից դա չի ընդունի, ինքը կքննի խոսքի համապատասխան, ինչ ա նշանակում Աստծո ծառան, մենակ քանակը չի հաստում, որ դու Աստծո ծառա ես, ինչու, որ եթե տենց վեսնես, ուրեմն մուսուլմանները ուրիշ կրոնավոր ուղությունները ամենաճիշտ ուղություն են, իհարկե ոչ, ինչ որակի են այդ մարդիկ, որ գալիս են եկեղեցի, եթե քննես նայես նման եկեղեցիների մեջ, իհարկե ոչ թե մենակ իրանց եկեղեցի մեջ, բայց
իրանց եկեղեցին վտանգավոր շատ եկեղեցի է, կյանքի խոսքի եկեղեցին շատ վտանգավոր եկեղեցի է, ատե մարդուն համոզում են, որ դու քրիստոնյա ես, ատե ասում են, ուզում ես Աստծուն ընդունես, ուղղակի սիրտդ բացի, ընդունի, մի հատ աղոթք կարա կատարի, եւ խնդրի, որ Աստված քո սրտի մեջ գա, եւ դու փրկված ես, գրում են հատուկ թղթի մեջ, լրացրա, որ դու եկեղեցու անդամն ես, եւ արի մեզ հետ շառնակենք, ծառայենք, փարաբանենք, եւ տեսնենք ինչ նպատակ է, ինչ գեղեցիկ պլան է Աստված ունի քո կյանքի մեջ։ Նման մոտեցումը նոր կտակարանի մոտեցում չի։ Դուք ծռում եք եւ Աստծո ավետարանը ամոթի տակ եք դնում։ Ապաշխարեք եւ հետ դարձեք։ Ես մի անգամ չեմ զգուշացրել իմ ծանոթ տղեկի հետ, որ ես ում հետ ես աշխատել եմ Ամերիկա, որ այդ եկեղեցի չգնամ, թե վտանգավոր տեղ է, շատ վտանգավոր տեղ է։ Եթե մեկը փորձի իրանց դեմ մի բան ասի, իրանք պատրաստ են այդ մարդուն, չգիտեմ ինչ անեն հետը։ Ես սա չեմ ասում, որ որովհետև ես նեղացած եմ իրանցից կամ ինչ-որ մեջս դառնություն կա կամ ուզում եմ սենց վրեժություն, ոչ, Աստված վկա, Աստված վկա, իմ սրտի մեջ ոչ մի տենց նման բաներ չկա։ Ես ուղղակի սա ասում եմ համինասկզբում, որովհետև ես նախանձ ունեմ Աստծո համար եւ իր խոսքի համար, եւ չեմ ուզում եւ թույլ չեմ տա, որ սուտ մարգարյաները եւ սուտ ուսուցիչները առաջ տանեն իրանց սուտությունը եւ Աստծո անունը պատիվը կցեն։ Ես պետք է խոսեմ եւ դա իշխանությունը դա ունեմ, դա Տերն է ինձ տվել։ Ինչ ուզում են մարդիկ թող ասեն։ Եղել է ժամանակ, որ ես մի անգամ Լեոնիդ Մալկովը սկսել է քարոզել մարդկանց, որ մարդիկ անծաներ փող բերեն Աստծո տան մեջ գրված ասա, եւ դա մի հատ մի անգամ էր, որ ոչ թե մենակ եկեղեցին էր հավաքված, այլ ուրիշ աշխարհիկ մարդիկ, մի հատ ուրիշ քարոզիչ էր եկել Սակրամենտոից, եւ մարդկանց կանչել են, որ գային այդտեղ, որ մարդիկ լսեն, մենակ հավատացող ժողովուրդ չէին այդտեղ, ուրիշ մարդիկ եկան, եւ ինքը սկսում է բարձրաձայն, սենց պինդ իր ձևով քարոզի, գրածա, որ դատարկ ձեռով չգաս Աստծո տան մեջ եւ տասանու փող բերեն, եւ ես նստած էի եւ ես նպատակ չունեի, որ իրան հանդիմանեի, բայց իմ մեջս հոգին ինձ դրթեց, որ ես դուրս գամ եւ իր երեսին ասեմ հանդիմանեմ, որ ինքը սկսի մանկուր ավետարանը քարոզի, ոչ թե փողի մասին խոսի, եւ սկսեցի ես հանդիմանել բարձրաձայն, եւ ինձ դուրս անեցին, իր ոնց որ բադիգարդներ ունի, տելեխրանիտելներ ունեն, որ դուս անեն մարդկանց նման բաներ, որ չկատարվի։ Բայց փառք Տիրոջը, որ ինձ պահել է եւ պահում է եւ ամոթի մեջ չի թողեցել, ես ոչ մի բան չունեմ դեմ իրանց դեմ եւ իրանց օրցնում եմ, եւ կուզենայի, որ իրանք ապաշխարության գան եւ ընդունեն Տիրոջ ավետարանը եւ չտարածեն սուտ քրիստոնեությունը հայերի մեջ։ Իրական ծառան, Աստծո ծառան իր սիրտը ցավում է իր ազգի համար, եւ ինքը իր ցավով սրտի մեջ մարդկանց կանչում է եւ իրանց ճշմարտությունն է ասում, որ իրանք հետ դառնան, որ ասի, որ հայ ազգ, դու քրիստոնյա ազգ չես, դու գնում ես դեպի կորուստ, հայ ազգի խաչերը, պատմությունը, տաճարները, չգիտեմ, մարդիկ, հավատացյալները, դա շատ հերույ է իրական քրիստոնեության մեջ, իրական քրիստոնությունից, որովհետև մի հատ մենակ ստանդարտ կա, մի հատ կա գերագույն ստանդարտ, ամեն ինչի ճշմարտության, դա Տիրոջ Սուրբ խոսքն է, ամփոփող Հավիտյան խոսքը, եթե մեկը չի համապատասխանում այդ ստանդարտներին, ինքը ուրեմն հերույ է քրիստոնությունից։ Եվ որ աշակերտները հարցնում էին Տեր Հիսուսին, որն է նշանը, վերջի ժամանակների նշանը, առաջի խոսքը, որ ինքը ասեց, էդի զգուշացեք, որ ձեզ չմոլորեցնեն, այսինքն ավելի շատ վտանգ կա մոլորության մեջ, քանց թե սովի, հալածանքի, մահի, բանտ նստելու մեջ,
զգուշացեք, որ չմոլորացնեն ձեզ։ Այսինքն մոլորությունը ամենամեծ մեծ վտանգներից մեկն է վերջի ժամանակներում։ Ամեն մարդ, որ չի գնահատում այդ վտանգը, ամեն մարդ, որ մտածում է ինձ է դա երբեք չի պատարի, ամեն մարդ, որ վստահում է իր իմաստության վրա եւ անտեսում է զգուշությունը, որը տերը տալիս է, ինքը առաջի կանդիդատն է, մոլորության առաջի կանդիդատն է։ Եվ աստվածավախ մարդը ականջ է դնում, որ լսի տիրոջ խոսքեր, որ քնի իրան, քնի ինչ ավետարան է ինքը հետևում։ Մեկը կարա ասի, ինչ ես խոսում, Արթուր Սիմոնյանը, Աստծո խոսքը խոսում, այնքան քարոզներ է ասում, այնքան մարդկանց օգնություն է տալիս, դու ոնց կարաս ասես, այդ մարդը Աստծուց չի, այնքան մարդիկ են փրկվում։ Նորից կկրկնեմ, քնի ամեն ինչ տիրոջ խոսքի միջոցով, աղոթքով եւ խնդրի, որ Աստված քեզ ցույց տա։ Մի մտածի, որ այն ինչ որ դու հասկանում ես, տեսնում ես, դա է ճիշտը։ Եթե դու տենց ես մտածում, ուրեմն դու ես Աստվածը, ոչ թե Հիսուսը։ Խոնար մարդը, ինքը իրական խոնար մարդ, ինքը ամեն ինչ, ինչ որ տեսնում ա, լսում ա, ինքը քնում ա։ Տեր, դու ինչ ես մտածում սրա մասին, ինչ ա քո խոսքն ասում, ինձ իմաստություն դու հասկանամ, խնդրում եմ։ Եվ այն բարի գործերը, որ ինքը անում ա, դա ցուցադրական մի հատ բան ա։ Այնքան լսել եմ, որ ինքը ինտերնետով, Facebook-ով Արթուր Սիմոնյանն ասում է, այս մարդկանցին օգնել ենք, այսքան մարդ են կիրագրել, այսքան մարդուն տուն ենք տվել, եթե անում է կեղծավոր մարդը, Տեր Հիսուսն ասում է, եթե մի բարի գործ ես անում, թոքող ձախ ձեռքը, չիմանա ինչ աջ ձեռքն է անում, մի խոսա և մի բարձրաձայնի, որ բոլոր իմանան ինչ բարի գործեր ես անում, ինչ ես դու դա ասում, որ քո եկեղեցու անունը, պատիվը ստանաս, որ մարդիկ իմանան, որ դու Աստծուց առա ես, դա հենց սուտ մարգարյաներ են անում, դա հենց սուտ սատանայի ծառայողներ են տենց բան անում։ Ամենապիղծ, ամենաահավոր չար մարդիկ լավ գործեր են արել, տաճարներ են սարքել, մանկատներին փողեր են տվել, աղքատներին կերակրել են, բայց դա իրանց բարի գործերը, իրանց բարի չի դարձրել, որովհետև իրանք մերժել են Աստծո ավետարանը, իրանք չեն ապաշխարել և Քրիստոս իրանց մեջ չի ապրել, դա նշանակում է, որ իրանք չար մարդ են, իրանք դեպի կորուստ են գնացել, հիմա դժողքի մեջ վառվում են ահավոր մեծ քանակով մարդիկ, որոնք իրանց կյանքի մեջ բարի գործեր են արել, որոնք դավանել են, որ հավատում են Աստծուն, գնացել են եկեղեցի, ծառայություններ են կատարել, բայց այդ մարդիկ երբեք չեն հնազանդվել տիրոջը, այդ մարդիկ երբեք իրական չեն ապաշխարել, իրանք ապրել են իրանց համար, իրանց բարի գործերը իրանց անունի համար են արել, մարդկանց պատմել են իրանց բարի գործերի համար։ Հալելույա, բոլոր փառքը Տեր Հիսուսին, փառքը Զոր Աստծուն, մեծարանք իրան, մեծարանք ես Տեր Աստված, քո ճշմարտության համար, փառք ես ողորմած Հայր, որ մենք ունենք իր խոսքը, այնքան ուրախ եմ, որ ես խոսքը գիտեմ, իր ողորմության Տերը բացել է իր խոսքը, որի մեջ բացահայտվում է խավարի գործերը, սատանայի սուտը, սուտ մարգարյաների դիմակը կարաս հանես ես խոսքի միջոցով, իմանալով, սիրեք ժողովուրդ ես խոսքը, հնազանդվեք ես խոսքին, ամբողջ սրտով տրվեք ես խոսքին, հավատացեք ես խոսքին և թողեք, որ ես խոսքը ձեր մեջ կառուցի, կառուցեն ինչ որ Աստված ուզում ա կառուցի, ես խոսքից թանկ բան չկա, թանկ բան չկա։ Գիտեմ, որ շատ հայեր տունը պահում են ավետարանը և համարում են ինչ որ սուրբ մի հատ գիրք, բայց բարձի տակ կարան դնեն, չգիտեմ, մի հատ հատուկ տեղեր պահեն, սենց մթոմ թե, սենց հատուկ աստվածապաշտ մոտեցում ունեն, բայց իրականության մեջ թկած ունեն ես խոսքի վրա, չեն հնազանդում ես խոսքին, չգիտեն ես խոսքը և ես խոսքին հակառակ կյանք են ապրում։ Ես հավատում եմ, որ Տերը շատ ողորմած է և եթե մենք կանչենք իր անունը, եթե խոստովանվենք մեր մեղքերը, եթե խոնարհվենք իր առաջ, խնդրենք, որ ինքը մեզ ների և մեզ օգնի մեր, և մենք որոշում կայացնենք, որ հետ դառնանք մեր ճանապարհներից, մեր մեղքերից,
Եվ հավատանք իրա որդու արյունը, որ թափվել է մեզ համար, բոլոր մեր մեղքերի համար, եւ կանչենք իր անունը։ Տերը հզոր է եւ կարող է, եւ ինքը կների մեզ եւ կփոխի մեզ։ Եթե մենք խնդրենք, որ մեր կյանքը փոխի, ինքը կլսի, որովհետեւ Աստված մոտի կա նրանց, ով որ իրան կանչում է, ով որ սիրտը ուղիղ եւ մաքուր աղոթքներ են բարձրացնում դեպի իրան։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Փառք ես Տեր Աստված։ Փառք ես։ Ուզում եմ դիմեմ բոլոր հայ քարոզիչներին, հովիվներին, որ դուք ապաշխարեք, որ դուք դադարեք հայ ազգին սուտ խոսալը, որ հայ ազգը քրիստոնյա է, որ Աստված մեզ հետ է, որ Աստված հայ ազգի թշնամուն թուրքերին պետքա ոչնչացնի, ինչ հիմարություն, ինչ հիմարություն, իրական քրիստոնյությունը, քրիստոնյա սիրումը թուրք ազգին, ինքը սիրում է Ադրբեջան ազգին։ Ես օրհնում եմ Ադրբեջան ազգին, ես օրհնում եմ թուրքերին, իրանք մեր թշնամին չեն, մեր թշնամին մեր եսն առաջի, մեր մեջի մարդող ապրող հին մարդն է, դա է առաջի մեր թշնամին։ Եվ դա կեղծավորություն է, երբ որ դու թշնամու հետ ընկերություն ես անում եւ կոչում ես քեզ քրիստոնյա, որովհետեւ թշնամին Աստծո թշնամին է, որը պետք է խաչվի մահանա, որից դու պետք է հրաժարվես։ Մեր թշնամին Սատանան է, ոչ թե թուրքերն են։ Հայր Աստված սիրում է թուրք ազգին, եւ իր սիրտը ցավում է տեսնելով համ հայ ազգի վիճակ, համ թուրք ազգի վիճակ, բայց կա փրկություն եւ կա մեծ ողորմություն Քրիստոսի անունի մեջ, իր արյան մեջ, իր զոհի միջոցով։ Ինքը պատրաստ է եւ ինքը կարող է փոխի բոլոր ազգերը, մարդկանց սրտերի։ Մենակ մի հատ հույս կա այս աշխարհի մեջ, պետության վրա հույս դնելը, դա հետանոսների բաժինն է։ Եվ հայ ազգը վերջի ժամանակներում այս պատերազմի վիճակի մեջ ինքը ցույց տվեց նորից, ինչքան ինքը հեռու է Աստծոց, ինչքան հետանոս ազգ է։ Երբ որ լուբոյ ազգ, եթե ազգը իր հույսը, իր սպասելիքը դնում է մարդու վրա, վարչապետի վրա, պետության վրա, ինքը ցույց է տալիս, ինչքան հեռու է Աստծոց։ Աստված անեց կա ուղարկելու այն մարդու, այն ազգի վրա, որոնք իրանց հույսը դնում են մարդու վրա։ Անիցված է մարդը, որ մարդի վրա հույս է դնում։ Եթե այս վարչապետին փոխենք, այս մեկին դնենք, մենք ավելի լավ կապրենք, եթե սա փոխվի, ինչ սուտ, պատմությունը, Սուրբ գիրքը եւ պատմությունը ցույց է տալիս, որ դա տենց չի եղել։ Մարդիկ ինչքան են ուզեցել փոխել իրանց նախագաններին, վարչապետներին, եւ մտածել են, որ այս մարդը գա, արդեն կփոխվի, մեր կյանքը ուրիշ կլինի։ Ինչ սուտ։ Անիցված այն մարդը, որ մարդի վրա հույս է դնում։ Երանելի այն մարդը, որ տիրոջ վրա կհուսա, որ իր հավատքը, իր հույսը Տեր Հիսուսի վրա է, իր խոսքի վրա, ինքը չի սպասում օգնություն պետությունից, մարդկանցից, ով ուզում է պետության մոտ լինի, ուզում է լինի Գիտլերը, ով ուզում է Ստալինը լինի, ով ամենա սոկոչված բարի եւ արդար մարդ լինի, ով ուզում է լինի, իմ արդարությունը տիրոջ մեջ է, իմ օգնությունը Տեր Հիսուսից է, իր անունի մեջ է, իր խոստումներն են ինձ օգնում, եւ իր խոստումների վրա եմ իմ կյանքը կառուցելու։ Հալելույա։ Փառք Հիսուսին, մեծ է մեր Աստված։ Եթե դու այդ հավատքն ուզում ես ունենաս, այդ հույսը, իմանցի, որ դա պարգև է, մեր մեջ չկա, մեր մեջ ուշ չկա, որ Աստուն հավատանք, մեր բոլոր էությունը դեմ է Աստուն։ Տեր Աստված օգնիր մեզ, որ մենք հասկանանք, ինչքան մենք փչացած մարդ ենք, ինձանից սկսած, խորամանկ է մեր սիրտ ամենից ավելի եւ ապականացված, բոլոր մեր արդարությունը կեղտոտ հագուստի նման է։ Հայ ազգը բոլոր ազգերից լավ, ավելի լավ ազգ չի։ Հայ ազգի հպարտություն Աստված տեսնում է, եւ դա կեղտ է, եւ դա պղծություն է։ Ինչքամ եմ լսել, ինչքամ եմ ես տեսել, որ իրանց հպարտության մեջ իմ հայ ազգը ինչքամ է հպարտանում,
ինչքան է մտածում իր մասին, որ մենք ուրիշ ազգերից, մենք հայերս հատուկ ենք, զզվում են ուրիշների հետ հաց ուտեն կամ հանգերություն ունեն, իրանց դա արժանապատվության դա կարող է կպնի շատ, մենք հատուկ ենք, մենք չենք կարող ռուսների, սրանց, մեքսիկների հետ հաց ուտեն կամ իրանց հետ հանգերություն, մենք ուրիշ ենք, մենք հատուկ ենք, դա պղծություն է եւ դա կեղտ է Աստծո առաջ, հետ դարեք եւ ապաշխարեք դրանցից։ Հայազգը կեղտոտ ազգը, կորած ազգը, առանց Քրիստոսի, առանց իր արյունի, կորած, կեղտոտ, դատարկ, աղքատ, խղճալի, տկլոր, կույր ազգը։ Եվ Տեր Աստված ողորմիր իմ ազգը, որ դեպի քեզ դառնա։ Ուրիշ հույս չկա մեր հայազգի համար։ Շատերը համարում են իրենց քրիստոնյա, շատերը համաձայնվում են Սուրբ գրքի ասացների հետ, քարոզների հետ, բայց դա չի որ որոշումը, դա չի որ ցույց է տալիս քրիստոնյա ես դու թե չէ, ապրում ա քո մեջ Քրիստոսը թե չէ, կա քո մեջ Քրիստոսի բնավորությունը, ինչքան որոշումներ ես դու կայացնում քո կյանքի մեջ, քո օրվա մեջ, որը Աստծո կամքին համապատասխան են։ Հայազգը ահա որ կրապաշտ ազգը, հայ ազգը իր ազգությունն է պաշտում, հայազգի Աստվածը իրանց ազգությունն է, որ մենք հայազգն ենք։ Հայազգը շատ փողասեր, չար, նախանձող, չարախոս, բամբասող, շողոքորթող ազգը, եւ ինքը եթե հետ չդառնա, եթե չթողնի իր մեղքերը եւ չհնազանդվի Աստծուն, ինքը դեպի կորուստ է գնում, դեպի դժող է գնում, դժողքի մեջ հիմա կան մարդիկ, որ գոռում են, ճվում են եւ ման են գալիս այն քարոզներից, այն քարոզիչներին, որոնք իրանց փափուկ բաներ են ասել եւ իրականության մեջ բոլոր ճշմարտությունը չեն ասել, որ եթե դուք չապաշխարեք, եթե չնազանդվեք Աստծուն, դուք կորուստ եք գնում։ Իրանք փնտրում են եւ գոռում են, ուր է այդ քարոզիչը, ուր է, որ մեզ խոսում էր, նման վարդապետություն էր մեզ փոխանցում։ Թող ողորմի, Տեր Աստված ողորմի մեզ, թող Տեր Աստված ողորմի այն հովիվներին, որ ամանչում են մարդկանց մեղքի մասին խոսալ, Աստծուն մոտեցումը մեղքի հանդեպ ասեն, սրբության մասին քարոզեն, աշխարից զատվելու մասին խոսան։ Հայազգը շատ այն մարդիկ, որոնք կոչում են իրանց քրիստոնյա հայերի մեջ, ահա որ ձևի աշխարհասեր մարդ են, եւ կյանքի խոսքի եկեղեցի մեջ եւ Լոս Անջելոսի կյանքի եկեղեցի խոսքի մեջ դու դա կնկատես, եթե մարդկանց կյանքը տեսնես, ինչքան են իրանք աշխարհիկ, ինչքան են իրանք աշխարհի նման մտածում, խոսում, իրանց ցանկությունները, ձգտումները ինչով են տարբերվում աշխարհից։ Եթե քրիստոնյան աշխարհից չի զատվել երբեք, եթե ինքը չի մահացել, չի խաչվել աշխարհի ցանկությունների համար, ինքը երբեք Քրիստոսին չի եղել, որովհետև եկեղեցի նշանակություն նշանակում է, որ մարդը զատվել է աշխարհի համար, ինքը հրաժարվել է աշխարհի ցանկություններից, ձգտումներից, հարուստ դառնամ, անուն ունենամ, լավ գործ ունենամ, պատիվ ստանամ, այդ լրիվ հին մարդու Ադամի բնության ցանկություններ են։ Եթե մեկը լսում է եւ սա իրան ցավացնում է, թող քեզ սա պատճառ չլինի, որ դու Աստծուց հեռանաս եւ խստացնես քո սիրտը, ականջ ունեցի, որ լսես, անկեղծ լինես, անզնիվ լինես Աստծո առաջ եւ ընդունես այն, ինչ որ ինքն է քեզ ուզում ասի։ Ճշմարտությունը կարող է ցավացնի եւ դառը լինի, բայց դա քո փրկության համար է։ Աստված ինչքան սուրբ է, ինչքան կատարյալ, ինչքան սիրող է, որ մեզ ճշմարտությունն ասում։ Այն մարդիկ, որ ճշմարտությունը չեն խոսում կամ մասնապես են ճշմարտությունը խոսում եւ չեն ասում ուրիշ կարեւոր բաներ, նրանք մարդկանց չեն սիրում, իրանք սիրում են իրանց եսը, իրանց պատիվը, իրանց եկեղեցին են կարող սիրում,
թվերը, որ եկեղեցում լինեն, ոչ թե իրանց։ Հալելույա։ Թող անդադար փառքը բարձանա, պատիվը բարձանա մեր Տեր Աստծո, փառք մեր Տեր Հիսուսին, որը թողել է երկինքը, եկել է այս երկրի վրա։ Հավատում ես սրան, սրտանց ես հավատում, թե մենակ մտքով ես ընդունում և ասում այո։ Եթե մեկը սրտանց անկեղ չի հավատում, որ Հիսուսը Աստված է, որ ինքը երկրի վրա եկել է, ուրեմն նա հավատում է ուրիշ ավետարան, կամ ինքը չի հավատում ավետարանին։ Կարողա քեզ համար սա դժվար թվա, որ հավատաս, բայց սա իրականությունը և փաստը։ Աստված թողել է երկիրը և եկել է թողել է երկինքը և եկել է երկրի վրա, մարդացել է, ինքը եղել է կատարյալ մարդ և կատարյալ Աստված, անմեղ ապրել է բոլոր կյանքը, մի անգամ մեղ չի գործել, ոչ մտքերի մեջ, ոչ խոսքերի, ոչ գործերի մեջ, և իրան տվել է, որ իրան խաչեն, որ իրան սպանեն, իմ և քո մեղքերի համար։ Ինքը հոժար տվել է ինձ, ինքը իրավունք ուներ չգնար խաչվելու, իրան ոչ մեկ չէր ստիպում և ոչ մեկ իրան չէր կարա խաչել, երբ թե ինքը իրավունք չտար, որովհետև ինքը հզոր Աստված էր, մենակ մի խոսք արար ասեր և փոշի դասրեց իր թշնամիներին, բայց ինքը դա չարեց, որովհետև ինքը պետք է կատարեր այն, ինչ որ գրված էր հին կտակարանի մեջ, բոլոր մարգարեություն ինքը պետք է կատարեր և պետք է գնար և պետք է խաչվեր և թաղվեր, և երրորդ օրը մեր թագավորը հարություն առավ և հաղթեց մահը, ոչնչացրեց մեղքը, հաղթեց սատանային, որ ամեն մարդկությունը հնարավորություն ունենա փրկվի Աստծո դատաստաններից, իրականության մեջ Աստված եկել է մեզ փրկի, Տեր Հիսուս եկել է մեզ փրկի Աստծո դատաստաններից, ոչ թե մենակ սատանայից, այ Աստու դատաստաներից, Աստու բարկությունից։ Նորից կրկնեմ, սա գրային ճշմարտությունը կարաստուգես, եթե դու տիրոջը չես ճանաչում և չես հավատում, չես հնազանդվել իրան, տիրոջ բարկությունը քո վրա է, ամեն օր դու հավաքում ես այդ բարկությունը, և եթե մահանաս մեղքերիդ մեջ, դու ընկնելու ես Աստու ձեռքերի մեջ, և դա ահավոր բան է, ընկնես Աստու ձեռքերի մեջ։ Դրա համար, քանի որ ժամանակ կա, աղաչում եմ քեզ, խնդրում եմ քեզ, հայ մարդ, ապաշխարի, որոշում կայացրա, խնդրի Աստծուց ողորմություն, որ որոշում կարացնես անկեղծ ամբողջ սրտով, հետ դառնաս մեղքերից, քո ճանապարհներից, եսասիրությունից, քոնը փնտրելուց, և հավատքով հնազանդվես տիրոջ, և հավատաս, որ ինքը լսում անկեղծ հավատքը, անկեղծ աղոթքները, և ասես, Տեր Հիսուս, տիրի իմ կյանքի մեջ, դու ասա ինչ անեմ, որն է քո կամքը, այսա քո ծառան, սովորացրա ինձ Տեր Հիսուսին, և դրանից հետո Աստված քեզ կտա հավատքը, բայց առանց իրական ապաշխարության դու չես կարա ունենաս առողջ հավատք, որը քեզ կարա փրկի։ Հալելույա, փառք ես Տեր, թող Տերը պարգևի մեզ ապաշխարություն, բոլոր ինձանից սկսած, բոլոր մարդկանց, ով որ կոչում են իրանց քրիստոնյա, բայց Քրիստոսի կյանքով չեն ապրել, իրանց հոգով չեն շարժվել, իրանց ավետարանին չեն հնազանդվել, թող Աստված ողորմի բոլոր ծառայողներին, բոլոր հովիվներին, որոնք վախեցել են մարդկանց ճշմարտություն ասեն, շատ կան հովիվներ, որ ունեն իրանց երեխաները, իրանց տղեկ աղջիկները գալիս են եկեղեցի և անորեն պիղծ կյանքով են ապրում և իրանք վախում են իրանց դիտավորություն անեն կամ հանդիման են կամ ասեն, «Էսի ճիշտ չի տղա, էսի ճիշտ չի աղջիկ, դու պետք ապաշխարես»» և իրանց վախում են մարդկանց կարծիքից, կսժելենյու հայ մարդու հայ ազգի մեջ վախ կա մարդկանց դեմ, անգամ եթե Տերը հպվում է և կանչում է
մեկին դեպի իրա, այնքան ամոթա, ամոթի մեջ անգնում հայ մարդը, աղջիկը, մանավանդ տղեկը, ոնց իմ աշին ինչ կմտած, իմ շրջապատը, իմ բաջանաղը, իմ քույրս, իմ հնգերներս, ինչ կասեն իմ մասին, այնքան կախված են մարդու կարծիքի մասին, այդ ժամանակում մարդու կարծիքը քո Աստվածն է, ոչ թե Տեր Հիսուսը։ Իմացի, որ Աստված կարող է ազատի քեզ, այդի կապանքը, այդի գերությունը մարդու կարծիքից կախված լինելը, վախ ունելալ մարդու հանդեպ, բայց եթե ամբողջ սրտով դառնաս Տիրոջը, կանչես իր անունը, ինքը հզոր է, ամեն կապանքները քանդի, որովհետև Հիսուսի անունի մեջ զորություն կա, քանդի ամեն կապանք, իր արյունը հզոր է մաքրի ամեն մեղքերից, ինքը հզոր Աստված է, սարերը հալվում են իր ներկայության մեջ, իր երեսի առաջ, այդքան հզոր Տեր է, եւ ինքը կարող է փոխի քո կյանքը, ինչ վիճակի մեջ լինես, ինչ դժվարության մեջ լինես, ինքը կարող է քեզ օգնի, մենակ մի բան, ապաշխարի հետ դարի մեղքերից եւ հնազանդվի Տիրոջը, եւ իրա Տիրությունը ընդունի, որ ինքը Տերի քո կյանքի մեջ, քո սրտի մեջ, Տեր Աստված բոլորին օրհնի եւ պահի չարից, ալելույա։